Ինչու կան, որոնք են քան ակադեմիայի առավելությունները, նախ առաջին նշեմ, որ այն անվճար հարթակ է եւ այստեղ առկա են ռեսուրսներ, որոնք միջազգային չափանիշներին համապատասխան են եւ արդեն քանի որ քան ակադեմիան գործում է տարբեր երկրներում եւ 10 տարուց ավել է գործում, բոլոր ռեսուրսների օժանդակությունը կրթության է եւ նրանց ազդեցությունը կրթական արդյունքների բարձրացման վրա էապես հետազոտվել, չափվել եւ տարբեր երկրների արդյունքներ դա փաստում են, որ այն աշակերտը, ով սովորել է քան ակադեմիայի հարթակի միջոցով, զգալի փոփոխություն է ունենում իր ուսումնառության վերջնաարդյունքների վրա։ Երկրորդը իր ձևաչափն է, այսինքն այն ինքնակրթության հարթակ է, բացի դասընթացին զուգահեռ օգտագործելուց, երեխան կարող է մտնել հարթակ, ինքնուրույն ուսումնասիրել բոլոր նյութերը եւ սովորել ավելին կամ լրացնել բացերը, եւ հարթակում ալգորիթմերը այնպես են դրված, այնպես են գրված, որ երեխան մտնելով հարթակ, մեկ խնդիր կամ թեստ լուծելով հարթակը ինքը արդեն անմիջապես ուղղորդում է երեխային, թե որտեղից սկսի, ուր գնա հաջորդը, խորհուրդ է տալիս, թե որ թեմաները պետք է ուսումնասիրի, եւ դա էապես հեշտացնում է թե երեխայի գործը, թե ծնողի գործը, որ ինքը կարող է հենց հարթակի խորհուրդներին հետևելով շարունակել իր ուսումնառությունը։ Ու նշեմ, որ պարտադիր չէ, որ օրինակ երեխան 6-րդ դասարանում է սովորի 6-րդ դասարանի նյութերով, այնտեղ կարելի է հետ վերադառնալ, նախորդ դասարանի նյութերը սովորել։ Մենք միշտ օրդ ենք տալիս անպայման, միջև հարթակը կիրառելը, մի հատ ցածր դասարաններից որևէ նյութ ուսումնասիրել, հասկանալ, օրինակ, եթե արդեն 6-7-րդ դասարանում եք, մի հատ լուծել 3-րդ դասարանի ամփոփիչ թեստը ու հասկանալ իրականում այդ հիմնային գիտելիքները թվաբանության գումարում, հանում, բաժանում կամ ավելի բարձր կոտորակներ հասկացելա երեխան թե չէ, որովհետև շատ հաճախ, երբ որ ցածր դասարաններում բացեր են լինում եւ երեխան շարունակում է, այդ բացերը կամաց կուտակվում են իրար վրա, արդեն բարձր դասարաններում երեխան դժվարանում է առաջ գնալ, իրեն թվում է, որ շատ բարդ է մաթեմատիկան, ինքը չի սիրում մաթեմատիկան, բայց իրականում այդ բոլորը գալիս է, որովհետեւ ինքը ցածր դասարանում օրինակ երկնիչ թվերով բազմապատկման մոտեցումը չէր հասկացել, իսկ եթե քան ակադեմիայում ինքը մի հատ անդրադառնա դրան, դա բացահայտի, դա վերանայի, նոր ավելի բարդ թեմաների անդրադառնա, հաստատ ավելի կհաջողի, եւ այդ գործիքն էլ կոչվում է վարպետացման ուսուցում, իր անվանումը ունի քան ակադեմիայի հարթակում, ու հենց ամբողջ քան ակադեմիայի գաղափարախոսության հիմքում է ընկած։ Մյուս առանձնահատկություններից այն է, որ այն հասանելի է նաև հեռախոսային հավելվածի միջոցով։ Շատ-շատ երեխաներ չունեն տանը ինտերնետ կամ չունեն համակարգիչ, հատկապես երբ մենք աշխատում ենք հեռավոր համայնքների երեխաների հետ, շատերը տանը չունեն համակարգիչ, եւ բայց միևնույն ժամանակ ընդհանուր վիճակագրությունը ցույց է տալիս, որ Հայաստանում խելացի հեռախոսների պակաս չկա, գոնե ամեն ընտանիքում մեկ հատ լինում է, եւ կարող են հանգիստ կիրառել հարթակը հենց այդ հեռախոսների միջոցով, եւ կարող են նաեւ անվճար առանց ինտերնետի կիրառել հարթակը, մեկ անգամ ուղակի միանալով ինտերնետին կարող են ներբեռնել տեսանյութերը երեխաների իրենց հեռախոսի մեջ եւ այնուհետեւ ինչ որ ժամանակ դրանք դիտել կամ սովորել այդ տեսանյութերով։ Մի առավելություն էլ նշեմ, որ ինչքան էլ մենք խոսում ենք, որ միջազգային կրթություն է, միջազգային հարթակ է, նյութերը միջազգային են, բայց միևնույն ժամանակ մենք տեղայնացնում ենք դրանք եւ փորձում ենք օգնել երեխաներին, որպեսզի այդ նյութերը իսկապես կիրառեն իրենց դասընթացին զուգահեռ։ Մենք դրանք համապատասխանացնում ենք մեր դպրոցական ծրագրին, որպեսզի երեխան, երբ որ գրքում կարդում է, դա եւ հարթակում տեսնում է նույն թեմայի վերաբերյալ նյութը, դրանք չտարբերվեն ու իր մոտ շփոթմունք չառաջանա։ Եվ իհարկե այն, որ մենք 21-րդ դարում ենք ապրում եւ մեր երեխաները արդեն սիրում են տեխնոլոգիաներով ինչ որ բաներ անել, այն շարժում, այդ բոլորը բերում է նրան, որ այլևս այն կրթական տեսակը, որ դպրոցներում իրականացվում է, որը 18-րդ դարի կրթական
կրթությանն է համապատասխան, դա միայն Հայաստանի չի վերաբերվում, ի դեպ ամբողջ աշխարհին է վերաբերվում, երբ որ դասարանը նստած է եւ մեկ հոգի դիմացը կանգնած ուսուցիչը տեղեկատվություն է փոխանցում, դա արդեն փոխվել է, որովհետեւ հիմա ուսուցիչի դերն է փոխվել եւ երեխաները ցանկանում են ավելի ինտերակտիվ բան, ավելի համակարգիչների հետ կապված բան եւ մեր համար այսպիսի հարթակները դասարան բերելը շատ կարևոր է եւ մենք ուզում ենք հենց մեր աշխատանքներում դա էլ շեշտադրենք, որ եւ անհատական կրթության ժամանակ եւ դասարանական կրթության ժամանակ կիրառվեն առցանց հարթակները։ Շատ հաճախ ուսուցիչները ասում են, որ սերունդ է փոխվել, երեխաները հետաքրքրված չեն, բայց հետաքրքրված չեն, որովհետեւ իրենց համահունչ կրթություն չենք տալիս եւ այն գիտելիքը կամ այն տեղեկատվությունը, որ տալիս ենք, շատ հաճախ երեխաները կարող են փնտրել համացանցում եւ գտնել, եւ այստեղ ուսուցիչի դերի փոփոխությունը այս հարթակների հետ մեկտեղ բերում է նրան, որ ուսուցիչը դառնում է ավելի ուղղորդող եւ երեխաներն էլ իրենց ցանկացած վայրում, ցանկացած ժամանակին կարող են սովորել արդեն առցանց հարթակով եւ դասարանում պարզաբան են չհասկացված խնդիրները քննարկումներ իրականացնել կամ տեսականը գործնականորեն կիրառել։ Այդ նպատակով որպես ինքնակրթության հարթակ եւ նաեւ հարթակ, որը որ դպրոցում կարելի է կիրառել դասերին զուգահեռ եւ ուղղորդել աշակերտին, որպեսզի իր նյութը ինքը ուսումնասիրի, անձամբ գտնի, շատ հարմար է քանակադեմիան։